Հարգելի ցես, ես Սարչյան Նանեն եմ, Սրտիկ եմ։ Ես քոլեջից եմ, Ձկնիկ, լող տու լող արա, դարսի սվորսը թող արա, իչի ջրի հատակը, մինչև անցնի վտանգը, տես փորձանքա քո գլխին, մի լավ մտի երեխին, փորձեմ Քփեի կարթին, չմոտենաս այդ որդին, ինչ լսեց բգլիկը, ինչ լսեց ձկնիկը, հոպ կույլ տվեց նավորդը, կարթը մնաց կոկորդը։ Բայ բայ։